Ես որ գտա դրան գնես ինչ կանեմ։ Լսի, ոնց որ իմացել են ովաթալանել Բրամի օֆիսը։ Սաշ։ Հլը լսի, դու հիմա իրոք Հովսեփյան ես։ Ավելի ինչի էր տենց զարմացել ազգանունիդ պահով։ Ես ես առաջարկում եմ դառնակ դպրոցի տնօր։ Փոքրինչ զուսպ բայր քեզ։ Ես առանց այդ էլ շատ զուսպ եմ, շատ։ Լարիստի, արի նայի, գույնը թափվեց, գույնը, տեսնվես։ Ոչինչ, Վալես, ես դրա հարցերն եմ գրուցել, ես պատրաստ եմ տնօրեն դառնալ։ Ուզում հասկանամ ինչ խնդիր կա։ Ես ապիտան էի, բայց չկարողացա ծնողի ծանոթանալ, չիմացա ինչ վիճակում են ապրում։ Գայա!